Մտավախություն ունեինք, որ այո, կարող է լինել պատերազմ, եւ բայց այսպիսի սցենարներին մենք այդքան էլ պատրաստ չէինք եւ այդ կանխորոշումը չունեինք, կանխատեսումը չունեինք, որ տեղի կունենա ցեղասպանություն եւ տեղի կունենա բեմադրված պատերազմ։ Ես ամեն դեպքում մտածում էի, որ մեր զինված ուժերը կարող են դիմակայել եւ այսքան խուճապ եւ այսքան արագ եւ այսպիսի սցենարով տեղի չի ունենա այդ ամենը։ Բայց պարզվեց, այդ անձին հաջողվեց երկու տարվա ընթացքում պարակտել եւ ազգին, եւ բանակի ղեկավարությանը, եւ գլխատեր ըստ էության բանակի ղեկավարությանը ստեղծել դուրին պայմաններ, պայմանավորվել պատերազմ իրականացնելու վերաբերյալ, բեմադրել պատերազմ, նաև ցեղասպանությամբ հանձնել հայրենիքը։ Սա մենք տեսանք, ականատեսը եղան անցյալ տարի։ Այսօր հիմա ասում եմ, եթե լիներ նույնը, մարդը նույնը կասի, չի մեղքի զգացում չունի, որ կդադարեցներ 10-րդ օրը, 20-րդ օրը, 30-րդ օրը, հնարավոր է թե ունենայինք 7000, այլ հա ավելի։ Նախապես մենք տեսանք հրապարակված փաստաթղթերը, որ նա զգուշացված է եղել, որ կարող է լինել պատերազմ, պատերազմին պատրաստվում են։ Նախապես բազմաթիվ քաղաքական գործիչներ, ովքեր ուսումնասիրում են նաև ձերբերաբերաբար Հրանտ Բաղդասարյանը, Ադրբեջանի կողմից ձերբերված զինատեսակները, նրանք հասկանում են, այդ զինատեսակները, եթե ձեռք են բերել, բերվել են ժամկետով եւ այդ ժամկետը պետք է օգտագործվի։ Հենց այնպես տեղը միլիարդավոր դոլարների դու զինամթերք չես առնի, եթե դա ժամկետը պետք է որ ժամանակից անցնի, օրինակ մի քանի ամիս անց, արդեն հասկանալի է, որ գնում է, տանում է դեպի դրան։ Հետևաբար դու ինքդ է պետք է պատրաստվես։ Մենք այդ պատրաստվածությունը չենք կատարել, այսինքն գործող իշխանությունը իմացել է, չի պատրաստվել։ Ինչու չի պատրաստել, որովհետև նա պետք է գնար այդ քայլին։ Այսինքն պետք է բեմադրվեր պատերազմ, պետք է ասեին, որ դե ինչ եք ուզում, չկարողացանք պահեին, ինչպես ասեց թիմակիցը այդ ցեղասպանի Լենա Նազարյանը, որ բա ինչ եք ուզում, պատերազմ է եղել, մարդիկ զոհվել են, պատերազմ է եղել, հայրենիք են կորցրել, իրենք այդպես են հիմնավորում, հիմա նույնն է սա է ասում։ Իմ ասեմ, Արարատ Արցախը մեզ չի կորցրել, ասում եմ։ Գիտեք, մենք ոչ միայն Արցախն ենք կորցրել, մենք կորցրել ենք մեր ազգային անվտանգության հիմնական բաղադրիչը։ Այսինքն այսօր, երբ թուրքը գտնվում է Վարդենիսի մոտ, երբ այսօր թուրքը գտնվում է Սյունիքում, մեր տարվա սկզբին 4 զորավարժություն էր։ Այո, երբ մարտի 1-ից 12-ը Կարսում տեղի ունեցան համատեղ Ադրբեջանը թուրքական զորավարժություններ, Թիրախը, Սյունիքն էր եւ Երևանը։ Այսինքն սա ի՞նչ ենք մենք կորցրել։ Մենք կորցրել ենք որպես պետություն ինքնուրույն սուվերեն սուբյեկտայինություն ունեցող միավոր աշխարհում մենք դա ենք կորցրել, այսինքն մեզ լուրջ չեն վերաբերվում համաշխարհային նաև խաղացողները, մենք շատ բան ենք կորցրել։ Եվ այսօր մեր տեղը ռազմագերիների վերաբերյալ հայտարարություններ եւ պահանջներ են ներկայացնում օտար երկրների ներկայացուցիչները, օտար խորհրդարանների ներկայացուցիչները։ Մինչդեռ այս հարցով այս ցեղասպանը չի կարողանում որևիցե քայլ անել։ Այսինքն մենք ունենք բազմաթիվ ռազմագերիներ, մենք ունենք խոշտանգված, սպանված ռազմագերիներ, նորից, հա, 19 գերի։ Այո, մենք ունենք ցեղասպանված մի չքնախ սերունդ, մենք ունենք 10000 քառակուսի կիլոմետր հանձնված հայրենիք, եւ սա խոսում է այն մասին, որ Արցախը չի կորել։ Ո՞ր է Արցախը։ Չէ՞ որ ուր, ինչու այս տարի մայիսի 8-ից 9-ը Նիկոլ Փաշինյանը չէր գտնվում Շուշին։ Ինչ է կորցրել։ Հա, կորցրել է, չէ՞ որ չի գտնվում։ Եւ իր թիմակիցները գտել են, միասին գտել են, միասին։ Ահա, եթե թուրք է, իսկ ես կարծում եմ այո թուրք է, Ալիևի հետ գտել է։ Հետևաբար թուրքը այո չի կորցրել, թուրքը գտել է, բայց մենք հայերս կորցրել ենք, մենք կորցրել ենք այո Արցախի զգալի մասը, 10000 քառակուսի կիլոմետր տարածք մենք կորցրել ենք։ Այսօր Շուշի
Մերը չէ, մեր իրավազորության տակ չէ։ Նա ստացել է նախորդներից, անկախ նրանց մենք ինչ վերաբերմունք ունենք նախորդների նկատմամբ, ես ինքս ոչ մեկին նախորդներից, գիտեք, ժամանակին, այն ժամանակ, որ նախորդները ինչ դիրքերում էին գտնվում, ես ինչպիսի վերաբերմունք եմ իրենց ցույց տվել։ Այնուամենայնիվ 2018 թվականին նա ստացել է 42,000 քառակուսի կիլոմետր տարածքի նկատմամբ հայկական իրավազորություն։ Այս պահի դրությամբ այդ 42,000 42,000-ը կորցրել են արդեն։ Գրեթե 12,000-ը կորցրել են։ Այսինքն հիմա ինքը ի՞նչն է կորցրել, ինքը ի՞նչը չի կորցրել։ Այո, թուրք ես, Էրդողանի եւ Չաուշօղլու պաշտպանյալն ես, ովքեր քեզ պաշտպանեցին, դու այդ տարբերակով նայելով դու չես կորցրել։ Բայց մենք հայերս կորցրել ենք։